Թուրքիայից Հայաստան վերադառնալուց հետո Վահեն Ֆիաջյանը պատմեց Սևծովյան տնտեսական համագործակցության խորհրդարանական վեհաժողովի 53-րդ նիստի ժամանակ տեղի ունեցած քաղաքական պրոցեսի մասին։ Թուրքիայի Գիրեսուն քաղաքում կայացած վեհաժողովում ԲՀԿ խմբակցության падգամավորը պատասխանել է ադրբեջանական պատվիրակության ղեկավարային ռազմատենչ հայտարարությանը, որ հնչել էր Բաքվում ՍՑՏՀ լիագումար նստաշրջանի նիստին։ 20% գրաված հողերի մասին են փորձել անդրադառնալ, այս մեկնաբանություններով հանդես գալ։ Ես նրանց հակաֆաստարկ ամենա քանի որ նա ժամանակյախով կարճ եւ դիպուկ պետք է պատասխանել, ես նրանց պատասխանել եմ, որ Արցախի հանրապետությունը երբեք եւ երբևիցե չի էլ եղել Ադրբեջանի կազմում խորթային տարիների ժամանակահատվածներ հաշվի առնելով հանդերձ։ Իմ քայլը խմբակցության падգամավոր Արտակ Մանուկյանը նշեց, որ Սևծովյան տնտեսական համագործակցության պլատֆորմը տնտեսական քննարկումների համար է, հետեւաբար քաղաքական հատկապես տարածքային խնդիրների մասին խոսելը տեղին չէ։ Արտակ Մանուկյանը խորթարանական վեհաժողովի ժամանակ խոսել է տարածաշրջանի երկրների միջև կրկնակի հարկումը բացառելու մասին։ Սահմանային երկրներից, օրինակ նույն Թուրքիայի հետ, մենք չունենք, եւ այս սրա կարեւորությունը բարձրացավեց, ինչի, որովհետեւ մենք մոտավորապես 250 միլիոն դոլարի կարգի ներմուծում ենք իրականացնում։ Պատգամավորը նշեց, որ տարածաշրջանի երկրների եւ տնտեսական այս հարթակի արդյունավետությունը կարելի է բարձրացնել, եթե հենց սահմանակից երկրները արհեստական խոչընդոտներ չստեղծեն։ Վիտալի Գրիգորյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։